Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոտիտողներ, դուք դիտում կամ լսում եք Լերատվական ռադիոն։ Թարմ ուղեր ովն ենք մենք սկսում, այսօր զրուցելու եմ Կոնֆուցիոսի ինստիտուտի հայկական կոգմիտնորեն Գոր Սարգսյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Գերտերությունների եվրոպական կոգմի դիրքորոշումը կարծես թե պատերազմից հետո ինչ որ çapով ակնհայտ եղավ։ Չինաստանի դիրքորոշումը ո՞րն է Արցախի հարցումes բahin տեսեք շնորհակ շնորհակալություն հրավերի համար բարձրացված հարցի համար իրականում այո տարածաշրջանում ģերտերությունների շահերի փոփոխությունը նկատվում իհարկե ģերտերություններից մեիկնել է ցվում նաև Չինաստանը սակայն Չինաստանը մեզ դիտարկում է որպես ռուսական բլոկի պետություն ռուսաստանի գործընկեր նաև դրանով պայմանավորված ունի հատուկ վերաբերմունք մեր հանդեպ սակայն հենց գարաբաղյան արցախյան հարցի հետ կապված Չինաստանըըը մշտապես հանդես է եկել բանա հախնդիրը բանակցան եւ քաղաքական процеսներով լուծելու օկտին հա 2019 թվականին էլ երբ հանդիպեց վարչապետին։ Միանշանակ այո, նաեւ ընդգծվեց այդ հանդիպման ընթացքում, բայց հիմա առաջարկում են որ պիսի մեր զրույցը ավելի ծիրախավորված լինի, կոնկրետ հարցերի լուծմանը, առաջարկների բարձրացմանը։ Ավելի շատ խոսենք երկկողմանի հարաբերություններից, քանի որ ունեմ այն վստահություն, այն համոզմունքը, հա որ ամեն դեպքում մենք պետք է որոշակի փուլ հաղթարենք երկկողմանի հարաբերությունների, նոր դրանից հետո կարողանանք ավելի մեծ ակնկալիքներով ապրել։ Պատերազմից հետո ի՞նչ փոփոխություններ կան հայ-չինական եւ չինական-ադրբեջանական հարաբերություններում։ Ի՞նչ ակնհայտ ցարգացումներ են ելել հայչինական հարաբերություններում կտրուկ փոփոխություններ ճեղան պատերազմից հետո ցավոք սրտի պետք է արձանագրենք որ ինչ որ փուլում հայչինական հարաբերությունները սառել էին ավելի քաղաքական եւ պետական դիվանագիտության մակարդակում իհարկե այդ հարաբերությունները միշտ եղել են նշաձողային բավականին բարձր մակարդակի հա եթե քաղաքական լեզվով արտահայտենք ապա երբեմն նախանձելի սակայն ավելի հումանիտար շփման հա փոխանակման ասպարեզում մենք թերևս ունենք շատ-շատ հարցեր, որոնք պետք է գնանք լույսման ճանապարով։ Իսկ Ադրբեջանի հետ Չինաստանի հարաբերությունները տտեսապես իհարկե ավելի բարձր են, ավելի ակտիվ են, հա, ինչը նորմալ է, թերևս դամըս չպետք է բաղաթ այսնի սակայն ես եւս մեկ անգամ ասեմ որ ես ունեմ համոզմունք որ մենք Չինաստանի հետ քաղաքական բարեկամներ ենք ը տարածաշրջանում Չինաստանը մշտապես մշտապես մեծ ներդրումներ է կատարել, բայց Հայաստանը կարծես թե ավելի пассив է եղել այդ հարցում։ Պաճառը ո՞րն է ինչ է կատարում։ Տեսեք, եկեք ինչպես նշեցի սկզբից, եկեք սկսենք խոսել երկողմանի հարաբերությունների մասին, միգուցե ես ձեր հարցերին ամբողջությամբ չպատասխանեմ, սակայն փորձեմ գալ դրանց եզրահանգման, այսինքն՝ լինեն առաջարկներ, որոնց մենք կբերեն դրան։ Ինչպես նշեցի, մենք պետք է ինչ-որ մի մակարդակ հաղթահարենք, որից հետո խոսենք ներդրումներից։ Ա, երևի թե այն մarticle-ը, որոնք հետևում են իմ հարցազրույցներին վերջին ժամանակներում ոչ այդքան հաճախ հարցազրույցներին, որով ինչիշ պատճառներով շատ եմ հրաժարվել հարցազրույցերից, հիմա պետք է ասեմ, որ մեր զայսփուլում Չինաստանի հետ հարաբերություններում առանցայինը ներդրումները չի, որ պետք է հետաքրքրեն։ Մենք պետք է մի փափորցենք հասկանալ, որ մենք ունենք լրջագույն բացթողումներ հումանիտար փոխանակման ոլորտում Չինաստանի հետ։ Եվ դրանից ամենակարևորը թերևս ես գնահատում եմ տեղեկատվության բացակայությունը։ Այսինքն եթե մենք չապահովենք Հայաստանում հայ հանրության համար մաչելի հասանելի իրական քաղաքացիական ապահովում Չինաստանի զարգացման Չինաստանի սոցիալական կյանքի Չինաստանում ահգատության հաղթահարման, Պակիստանյութերի եւ այլն եւ այն տարբեր հարցերի շուրջ, հա, mm -hmm. ակնկալել, որ մեր հասարակությունը շատ արագ կարող է թեկուս գործնական որևէ հարաբերություններ սկսել եւ գravel ներդրումներ Չինաստանից, քիչ ավանական։ Դրա համար մենք պետք է ունենանք հստակ հայեցակարգ Չինաստանի հետ աշխատելու, որը ցavոք սրտի այսպահին չունենք։ Եվ այդ հայեցակարգը չպետք է միայն վերաբերվի ռազմական, ֆինանսական, տնտեսական հարցերին։ Ամենաառաջին խնդիրը, որ մենք պետք է լուծենք, ըստիս, դա հումանիտար ոլորտում, աշակութային ոլորտում մեր երկխոսությունը։ 19 թվականին, երբ Վարչապետը մեկնել էր Չինաստան, այդ թեմայով զրույցներ կարծես թե եղան, բայց process-ը դաթարեցվեց։ Պաճառը որն էիք կարծում։ Չի կարելի ասել, թե process-ը սկսել էր, որը դաթարեցվեց։ Այո, քննարկումներ եղան եւ Վարչապետը ինքը մասնակցում էր հասարակական քաղաքակրթությունների երկ խոսություն ֆորումին, որը բավականին խոսուն էր, հա։ Անձամբ ես տպավորված եի, քանի որ ունեի մեծ ակնկալիքներ հենց այդ ֆորումից։ Թերեւեւ ֆինանսատ տնտեսական ներդրումային ֆորումներից այնքան մեծ ակնկալիքներ երբեք չեմ ունեցել, որքան մշակութային երկխոսությունը սկիզբնող платֆորմներում հանդիպումներից, չի կարելի ասել, թե գործը սկսեցիz ինչ պատճառներով դա դաթարացվեց, որ գործը ուղղակի չսկսվեց։ Ես գտնում եմ, որ մեր կողմից դրսևորվեց որոշակի пассивություն։ Հենց հումանիտար ոլորտում փոխանակումը, ոչ թե փոխանակումը կազմակերպելու առնչությամբ Հենց այդ հանդիպման ժամանակ Չինաստանի ղեկավարը հայտարարեց, որ իրենք պատրաստ են մասնակցել Հյուսիս Հարավ ավտոմայրուղու գործարկմանը կառուցմանը։ Դա ինչ կտա մեզ եւ արդյոք նրանք այժմել այդ պատրաստակամությունը կցուցաբերեն։ Ես այս պատրաստակամությունը Չինաստանի կողմից ելղել է բազմից, հա 19 թվական առաջի անգամ չէր, որ ըստրա մասին ակնարկեց Չինական կողմը բարձր մակարդակով եւ որոշակի չափով իհարկե մասնակցություն ունի, գիտեք, որոշ Իռռռ, կազմակերպությունների աշխատանքային տեսքով։ Իհարկե հյուսիսարևը մեզ համար շատ կարեւոր ռազմավարական ճանապարհը եւ նույնը պետք է ասել, որ Չինաստանը իր գործընկեր պետությունում, հա, ինքը մեզ այդպես է դիտերքում ամեն դեպքում, ինքը ցանկանում է տեսնելoverline լաված կապող ուղիներ որը նաև զարգ կտա մետաքսի ճանապարի նախաձեռնությանը եւ իհարկե տրանսպորտային կոմունիկացիաները շատ կարեւոր են Չինաստանի համար մեր տարածաշրջանում։ Պատերասմից հետո արդյոք նրանց տեսակետները այդ հարցում ինչ որ փոփոխությունների են ենթարկվի։ Հատկապես երբ գarցես թե Հայաստանը այսօր կորցրել է իր սուբյեկտայինությունը։ <kim> <king> այə տեսեք պատերազմից հետո Չինաստանը թերևս հա մեզ համար տարածաշրջանում կատարվող ամենավառ իրադարձություններից մեկը Չինաստանի հետ կապված դա Չինաստան-Իրան համագոցանի 5 տարվա համագործակցության ծրագիրներ, որը այնքան հանրային չէ, որ պիսի կարողանանք մեր լուծել թե հայաստանը այդ տեղ դերակատարություն ունի թե ոչ, բայց կարծում եմ որ տրանսպորտային կոմունիկացիաների առումով հայաստանը անպայման ներգրաված կլինի այդ համագործակցության ծրագրում։ Մենք պետք է ՀԱՇՎ-ի առնելով դերևս ավելի ակտիվանանք եւ փորձենք ինչ որ ավելի նստաւոր դիրք զբաղեցնենք մեր համար այս համաձայնագրի շրջանակներում, բայց ելի կը կնվեմ որ մենք անընդհատ գալիս ենք հյուսիս հարավին ներդրումներին կոմունիկացիաներին հա բայց ինչ էդ մենք պետք է ապահովենք այն քաղաքակրթական երկխոսությունը հա որը ունեցել ենք մենք ունեցել ենք այդպիսի քաղաքակրթական երկխոսություն եւ այսօրվա տեխնոլոգիական դարաշրջանում հա մենք շատ ենք խոսում եր նախագան հա անընդհատ խոսում ենք տեխնոլոգիաներից IT-ից եւ այլն այս պայմաններում մենք ուղակի պարտավոր ենք Չինաստանում ունենալ ներկայացվածություն բարձրացնել մեր ներկայացվածությունը մեր իմիջը երբ այդ կապը կտրվել ինչու է դա դաթարը եղել չէ կապ չի կտրվել Ամենևին ես սկզբից նշեցի որ քաղաքական դիվանագիտական, պետական դիվանագիտական ոլորտներում մենք ունենք ինտենսիվ հարաբերությունները պրոտոկոլային քաղաքական դաշտում քաղաքական դաշտում մեր հարաբերությունները անհասկանալի պահից ա, որոշակի առումով դաթարեցին աճել, հա աճում են, բայց դանդաղ, շատ դանդաղ եւ այդ աճը մասնավորապես հիմա կապված է գոնե անհատների հետ, ղորցարարների հետ եւ ավելի առանձին խմբերի հետ, հա, այսինքն այս ինդիվիդուալները կամ խմբերը իրենք առաջ են տանում իրենց շահերը, այստեղ ստեղծելով որոշակի երկխոսություն, սակայն պետությունը, որովհետեւ այդտիսին ներգրավված չէ այս երկխոսության մեջ, այ պետք է լուծել այս խնդիրը, որովհետեւ տեսեք, Չինաստանը որպես զարգացող տնտեսություն հսկայական շուկա, հա, mm -hmm. եւ գոնե գործարարների համար բարենպաստ պայմաններ ստեղծող կառավարություն ինքը գրավում է մեկ այլ երկխոսությունը սկսվելու է վախթ է, ուսա, անհատի կողմից, խմբի կողմից, գործարարի կողմից ինքը մեկնարկում է։ Այնինչ որ մենք այսօր քննարկում ենք, քննարկում ենք նրա մասին, որ մենք շատ ենք խոսում, որ պետք են ներդրումներ Չինաստանից, ֆինանսական աջակցություններ եւ այլն եւ այլն, բայց մենք ցած ենք թողում, այսինքն ունենում ենք միած հսկաբած Հա, որի մասին մենք չենք խոսում, որը մենք չենք քննարկում։ Դա առաջին, ա, Չինաստանի իմիջի բարձացումն է Հայաստանում։ Հա, գունե minimum իրական տեղեկատվության ապահովում, որովհետև մենք Չինաստանի մասին կարթում ենք որտեղից՝ արևմտյան մամուլ, հա, կամ ռուսական մամուլ։ Առաջին, ա, մենք պետք է լցենք տեղեկատվության հասանելիությունը։ Երկրորդ, մենք պետք է արդեն ժամանակ չկորցնենք։ Եվ սկսենք ներկայ ներկայացվածությունը բարձրացնել հենց Չինաստանում։ Չինաստանում հարկավոր է որպիսի Հայաստանը, հայ մշակույթը, հայ ստեղծողին, արարողին, գործարարին մարտ տեսակին սկսեն ճանաչել։ Դա թվում է բարդ խնդիր իրականացնելու համար, հա, բայց մենք երբեք դրան չենք հենքել անդադարծել, որպիսի մենք հասկանանք դա բարթ է լինել, մենք դա չենք ծրագրավորել։ Այդ փուլը, այդ անցումը ինձ մոտ ծրագրավորված չէ, շատ նա ինձ համար գոնե զարմանալի է որ մենք կարողանում ենք ծրագրել ներդրումային ֆինանսական ծրագրեր բայց երկխոսություն բարեկամի հետ քաղաքակրթական մենք չենք ծրագրել այսինքն մենք չունենք ամենասովորական հայեցակարգը մեր ճինացի բարեկամների հետ զրուցելու ես էստեղ եմ տեսնում բաց եւ այսօր ես ելի ասում եմ ես գոնե չեի խոսի մեծ ներդրումների հավանականությունից նախումեք պետք է կuigագրում կատարենք կոպիտ ասած հասկանանք մենք ինչ հնարավորություններ ունենք Չինացիների հետ մեր բਾਰੇ կամական կապերը ամրապնդելու համար եւ պետք է ասեմ որ ունենք մենք դրանք օրինակ ես ձեզ օրինակներ ասեմ որպես արժունավետ լինում է ծրույցը մենք Չինաստանում Պեկինի համասարաններից մեկում ունենք խումբ ուսանողներ որոնք սովորում են հայերեն սա ժամանակին նախաձեռնելը մեր Այստեղի ուսանողներից մեկը, որը ունեկներ Չինաստան սովորելու Մերին, հա, նա է նախաձեռնել եւ այսօր այդ երեխաները դուսանողները բավականին լավ մակարդակ են հասել, որ արդեն պետք է գան պրակտիկայի Հայաստան։ Այսինքն իրենք հունվարին կգան որոշակի փուլ պրակտիկա անցնելու վեց ամսով Հայաստանում։ Սա մեծ հաջողություն էր դիվանագիտական, հանրային դիվանագիտության ոլորտում։ Բայց այստեղ իրենց սովորելու հետ կապվածը մենք պետք է մի շարք խնդիրներ լուծենք մենք պետք է ամեն ինչ ձեռնարկենք ամեն ինչ անենք որովհետեւ այդ սանողները խոսքը վերում է հենց այդ խմբին 12 որոնք 파ստացի օրեն մեր երկրի իմիջի բարձրացնողներն են լինելու Չինաստանում հա ամ եթե իսկ սպիոներներն են լինելու պետք է փորձենք այնպես անենք որ բացի այն որ իրենց կրթություն այդ պրակտիկայի շրջանը չափազանց լավ անցնի հայաստանում եւ չափազանց գրավիչ այլեւ որոշակի առումով ֆինանսապես ձերտ, այսինքն ոչ թե ձերք տալ չտալ, այլ պետք է մենք կոմպլիմենտ անենք։ Այսինքն մենք պետք է որոշակի օրեն ծույց տանք որ երբոր մեր 40 տարեկան 40-ից ավել ուսանողները գնում են չինաստանում ամբողջական կրթաթոշակով А па մենք այդ 12 հոկու, որոնք մեր համար ռազմավարական նշանակություն ունեն, մենք պետք է կարողանանք առավելագույն ձևով, առավելագույն ձևով երկիրը դարձնել գրավիչ, ըհը, տալ շատ բարձր մակարդակի կրթություն, եթե խոսքը գնալու է կրթության մասին, չգիտեմ, եթե հմտությունների ապատանք առավելագույնը լավ հմտություններ, իսկ ամենակարևորը, մենք կարողանանք այս խմբի այծը դարձնել օրակարքային Ես շարունակական։ Ամեն դեպքում ուզում եմ հասկանալ Չինաստանը ինչ շահ ունի Հայաստանից։ Տեսե դիտեք շատ են ինձ հարցնում։ Ես մաքսիմ մաքսիմալ անկեղծ եմ խոսում միշտ։ Ինձ էլ շատ են արցում, ինչ շահ ունի, ինչ շահ կա եւ այլն եւ այլն։ Ես էլի պետք է գամ հետ։ Շահը տնտեսական չի։ Ռազմական չի։ Շահը քաղաքակրթական է։ Էլի եմ կրկնում։ Դե ես եկեք շատ կարևոր բանը գծեմ, որ ա, առաջին դեսպանը Չինաստանի, երբ հարցազրույց էր տվել մեր թերթերից հայ, հայոց իշխանություն, եթե չեմ սխալվում, արխիվային թերթ է, որը 93-ի 4 թվականի հարցազրույց է, եւ մի քանի կետ է առանձնացրել Հայաստանի կարևորությունը Չինաստանի համար։ Հիմա մենք պետք է սկսենք այդ փուլից։ Այսինքն մենք պետք է վերցնենք նախքին դեսպանի հարցազրույցը, առանձնացնենք այդ մի քանի կետերը, դրանից ես հիմա մատնանշեմ երկուս, հա, ու ամենից սկսենք դրանից։ Հենք ընթունենք դա, այսինքն ի՞նչ, մենք պետք է հարաբերությունների մեջ գաղափար ունենան, պետք է հարաբերությունները կառուցեն չէ՞ գաղափարախոսության վրա։ Եվ երկու կարևոր բան պետք է նշեմ. Հայաստանը քրիստոնեական երկիր, սա ամենամեծ գրավչությունն է Չինաստանի համար Հայաստանում եւ երկրորդ քաղաքականապես կայուն։ Այսինքն դեսպանը դերևս 90-ական թվականների մեզ հստակ մեզ համար արձանագրել է թե մեր գրավչությունը Չինաստանի համար ինչու՞ն է կայանում։ Եվ մենք պելի ենք ասում ենք պետք է որոշ առումով որցենք չդառնալ խիստ գերավիշտ տնտեսական առումով, որովհետև դամը չի հաջողվելու։ Ամեն դեպքում այդ հնարավորությունները ամեն դեպքում մենք այդքան էլ չունենք։ Իհարկե չունենք, հետո տեսեք շատ տարբեր են հետո մեր այդ միտումները Չինաստանի այդ տնտես առևտրական համագործակցության շատ տարբեր են, այսինքն կարծիքներն են նույնիսկ տարբեր, նույնիսկ այն նույն կառավարությունը եւ նույն գործարարները երբեմն իրար հակասում են։ Դրա համար պետք է ստեղծել հենց այդ քաղաքակրթական երկխոսությունը, որը կբխի առաջին երթին մեր շահերից։ Ինչը Չինաստանին կոնֆուցիոսը մի լավ խոսք ունի։ 1000 մետրի ճանապարհը անցնելու համար պետք է անել առաջին 2 կայլերը։ Այստեղ ի՞նչ ենք մենք հասկանում, որ պետք է մեզ սկսել աշխատել։ Որ ուղությամբ կաշխատենք, դանդնում ենք մենք։ Ինչ գործիք կգիր առանք։ Չինաստանում մեր հանդեպ վստահությունը բարձրացնելու համար դա էլ ենք ընտրում ենք։ Իմ կարծիքով լավագույն գործիկա այսօր դուք եք, մեջյան։ Հա, ոնց որ կարելի ասել, որ մենք այլ գործիկ Չինաստանում մեր հանր, մեր հանրային դեմքը բարձրացնելու չունենք։ Եթե ամբողջ աշխարհում Ռուսաստանում, Ամերիկայում, հա, Լատինական Ամերիկայում մենք ունենք Սփյուրք, այս դեպքում մենք այդ Սփյուրքը ճունենք։ Մի գուցե ձևավորվի ժամանակի ընթացքում Սփյուռք, որը հետագայում կկարողանա մեր հանրային կերպարը բարձր պահել Չինաստանում, բայց դա շատ շատ երկար ժամանակ կխղլի։ Իսկ այսօր գոնե Չինաստանի այս զարգացման տեմպերի հետ մենք պետք է հասցնենք։ Դուք նշեցիք գետերից մեկը, որ մեր երկիրը քաղաքականապես կայուն է, բայց արդյոք այդպես է։ Ամեն դեպքում 90-ական թվականներին, երբ որ հնչացվել են այդ խոսքերը, Հայաստանը Yerevan-ը եղել է քաղաքականապես կայուն քաղաքականապես կայուն ես իմ ընկալմամբ քաղաքական խոսքը վերաբերվել է արտաքին քաղաքականությանը այսինքն հայաստանը հստակ ընտրում է վեկտորներ արտաքին քաղաքականության համար հա դա ժամանակին եղել է ռուսաստանը եւ այսօր էլ մենք չինաստանի համար հա դիտարկվում ենք ռուսական բլոկի պետություն ճիշտ է մեր հարաբերությունները մենք զարգացնում ենք ինտենսիվորեն բոլոր կողմերի հետ դա շատ লাভակցուն է Աբբոս Չինաստանը քաղաքականապես կայուն նկատի է ունեցել հենց մեր դիրքավորումը։ Իսկ օրինակ ուղի համեմատական որ անսկասնեմ, մեզ լսողների համար շատ ավելի բարդն է։ mm -hmm. Օրինակ Վրաստանի դեպքում Չինաստանը որոշակի առումով ունի զգուշավորություն։ Հա, որովհետեւ արտաքին քաղաքականությունը շատ հաճախ փոխվում է Չինաստանը։ Վրաստան, ասենք Վրաստանը շատ հաճախ փոխում է իր բլոկները, շատ հաճախ փոխում է իր գործընկերներին, իր ռազմավարությունների հոսքը եւ այլն եւ այլն, հա, բայց ելի եմ ասում, հա, մենք չպետք է ֆիքսենք հենց հիմա այս պահին դրա վրա, թե մենք ինչ գրավճություն ունենք Չինաստանի համար։ Մենք այսօր պետք է փորձենք, մեր գրավճությունը բարձրացնել, իսկ դրա համար մենք ունենք բազմաթիվ նախադրյալներ, բազմաթիվ։ Մենք ունենք տաղանդավոր յերիտասարդություն մենք ունենք մեծ եւ հին մշակույթ ունենք պատմություն ճինացիները մի խոսք ունեն հա բ, չգիտեմ մեզmost դրա մասին քիչ են խոսում ես շատ եմ խոսում ասում են մշակույթի եւս եկամտաբերը այսինքն այդ նույն ներդրումները որը մենք տե ինչում ենք ստանալ ընդհանրեն են, գոտի եւ ճանապար բյուջեից հա մենք կարող ենք շատ հանգիստ մշակույթի միջոցով Օգել դեպի Հայաստան։ Ես դες մի փոքր օրինակ բերեմ, պետք է պրակտիկ խոսել, հա, mm -hmm. պետք է հասկանալ, մենք խնդիր դնենք եւ լուծենք։ Վերացական բաներ չարժ է խոսել, որտեւ մենք իրոք դեռ ժամանակ չունենք։ Մենք բավականին ուշացել ենք, հիմա պետքա շտապել։ Աֆղանստանի կառավարությունը, Չինաստանի կառավարությունը դ համատեղ, mm -hmm. Պեկինում 2 տարի առաջ Չինական կողմի առաջարկությամբ, շատ կարևորը, հա, դիցում եմ, բացեցին Ալվոնական թանկարժեք իրերի ցուցադրություն վաճարկ։ Անվճար տրամադրվեց թաղավարները անվճար ամբողջությամբ երկու տարվա համար։ Օկնեցին, որpիսի այդ թանկարժեք իրերի բեռնափոխադրումը իրականացվի եւ պայմանավորվեցին, որ երկու տարվա ամբողջ եկամուտը ուղղվելու է Հայաստանի բյուջե։ Հիմա դա ներդրում է թե ոչ։ Հիմա դա ֆինանսական հոսք է, թե ոչ։ Բավականին մեծ գումար է հավաքվել։ Ես դեզ ասեմ, հիմա դա դրա մասին չեմ նշի, որ որպեսի հետո Հնդկարտ զորերից մի որ դա չդառնա վիճելի թիվ, հա, որը Հնդկարտ մենք էլ փորձենք նման բան իրականացնել, դրա համար է թիվը չեմ ասում, այս բավականին մեծ գαλλի բյուջեա ձևավորվել Աֆغانստանի կառավարության համար։ Դա ամբողջությամբ Չինաստանի կառավարությունը նվիրատվություն ձևակերպեց Աֆغانստանի կառավարության։ Այսողինակներից մեկն եմ ես ձեզ ասում։ Ինչ, այսինքն էդ մշակույթը մենք չունենք։ Մենք ունենք շատ ավելի մեծ մշակույթ, շատ ավելի մեծ պատմություն։ Պետք է աշխատածնել բարձր։ Դե տեսե գիտեք դրա համար ես զրույցի ընթացքում մի քանի անգամ նշեցի գաղափար։ Պետք է գաղափարի շուրջ աշխատել, պետք է կառուցել գաղափարի վրա։ Ամեն ինչ։ Այդ երկխոսությունը, որի մասին այսքան երկար խոսում եք, պետք է լինի գաղափարից։ Հհհ Իսկը ծավոք սրտի մենք վերջին շրջանում շատ ենք խոսում անընդհատ իրականացող ֆինանսա տնտեսականից, հա։ Եթե հիմա մենք նստենք եւ ակտիվորեն հետեւենք, թե Չինաստանը Կենտրոնական Ասիայում ինչքան մեծ ներդրումներ է անում, օրինակ եմ ասում, հա, մենք պետք է շատ լավ հասկանանք, որ այնտեղ լրիվ այլ геоքաղաքական շահեր են աշխատում։ Մեր մոտ այդ геоքաղաքական շահերը ամեն դեպքում չկան։ Եվ ելեմ ասում, մենք պետք է լինենք նախաձեռնողը մեր իմիջը բարձրացնելու համար։ Ահա։ Անցում կատարենք ԱՄՆ-ի Չինաստան հարաբերությունների նոր վարչակազմը փոխվել, ինչ դրամատություններ կան։ Իվ, Ես որpիսի այս հարցի շուրջ շատ չխոսեմ եւ իմ կարծիքը չասեմ, որովհետեւ ամեն դեպքում ելի կըկնումեմ ես ջատագողնեմ հումանիտար մշակութային հարաբերությունների, հա։ Ես ուղղակի կասեմ վերջերս հնչեցված Wolf, Richard Wolf, տոնտեսագետ, ամերիկացի տոնտեսագետի խոսքերով աղի մեջ կբերեմ, որpիսի է սրանից վազնացնենք այս թեմայս բավականին քննարկված, image-ով ունենք շատ քաղաքագետներ, տեսաբաններ, որոնք էս արցի շուրջ բավականին շատ ակնոբանություներ կան են, ես դրա այդ այդ ակնոբաններից չը։ Օրեր առաջ տոնտեսագետը հայտարեց, որ ը բրաշատը դենթը ոչ հարցազրույցում հայտարարեց, որ ոչ տրամփը, ոչ բայդենը չեն կարող կանգնեցնել Չինաստանի տնտեսական աճը, քանի որ դա ամբողջությամբ բնական երևույթ է։ Իսկ ես սրանով կհամանա փակեմ, այլ մեկնաբանությունները ես ախտի շուշ չեմ անի։ Եթե մշակութայինից անցում կատարենք, ամեն դեպքում ไต้վանի հartsով Չինաստանը կարծես թե պատկերացնում է այն ինչ կատարվեց Հայաստանում։ Գրեթե նույն իրավիճակն է ինչ որ Չափով։ Արցախի հետ կապված դիրքորոշումը կարող Կեսեք, է էլ պատճառով пассив լինել։ ը տեսեք շատ հնարավոր է։ շատ հնարավոր է, է։ բայց ելի ասեմ որ Արցախի հարցում пассивություն Չինաստանի կողմից, հա՞, չի կարելի ձևակերպել դա пассивությունը, դա արելի ձևակերպել, որ Չինաստանը հետևում է իր գործունկերով ռուսաստանի քաղաքականությունը մեր տարածաշրջանում այսինքն առանց ռուսաստանի, հա կամ երկկողմանի համաձայնության, Չինաստանը Հայաստանում կամ տարածաշրջանում ավել հայտարարություններ պատրաստ չանելու, որովհետև քանի որ կա երկխոսություն Չինաստան-Ռուսաստան, ապա երկու կողմերը իրեն շահերը շատ լավ հասկանում են եւ այդ շահերը հստակ բաժանված են ի տարբերություն մեզ իրենք հաստրել են այդ շահերը բաժանել։ Ամեն դեպքում Չինաստանը ցանկանում է միայն Հայաստանի հետ այդ համագործակցությունը ստեղծել ռազմականից դուրս։ Այսինքն, եթե ինքը Ռուսաստանի հետ համագործակցության դաշտում պայմանավորվածություններ ունեն, ինքը միայն հետևում է։ Չէ, ախր, մենք չգիտենք, չէ՞ ինչ պայմանավորվածություններ ունեն Ռուսաստանի հետ։ Ես էլ չգիտեմ։ Բայց մենք էլ չգիտենք, ինչ պայմանավորվածություններ կան, ինչ նախադրյալներ կան եւ թերեւս vorakել, որ ինչ որ մի փուլում, հա, Չինաստանը ուզում է անցնել ռազմական գործակցության, տնտեսական գործակցության կամ ֆինանսական, հա, ամենավին կարիքը չկա առանձնացնել այս ճուղերը։ Ոճ, այդ որովհետեւ էլ բոլոր կոմպոնենտները իրար հետ միասին են գալիս։ Դա է բարակամությունը դայն հարաբերությունները թելադրում ամբողջ աշխարհում։ Եվ ինչպես նշեցի սկզբում, մենք Չինաստանի հետ ունենք քաղաքական, հա, մակարդակու նախանձելի հարաբերություններ։ Իրոք։ Այսինքն, այնք ունենք ինտենսիվ շփումների հնարավորություն։ Ուրիշ բանը, ի՞նչ է քննարկվում այդ շփումների ընթացքում, հա, այս ուրիշ հարցը մենք կարողանում ենք, կարող ենք ներկայացնել այն, են ինչ որ մեզ պետք է։ Դա այլ բան է, բայց այն, որ այդ հնարավորությունները բարբերաբար ստեղծվում է, սա արդեն նախանձելի միջազգային հարաբերություններում։ Դրանահանցելի բանը որ պետությունները ունեն երկ խոսելու, շփվելու, հարաբերվելու հնարավորություններ ու դրանք բարբերական են։ Հա, այս դեպքում եկեք հարցը ցողնենք մի կողմում թե պետությունը ինչ կանի եւ գանք վերջը անային դիվանագետների դաշտ։ Ինչ կանեն անհատները։ Որովհետեւ ես ելի համոզվեցի, որ անհատներից ա կախված լինելու մեր երկխոսությունը կա երկ խոսությունը ամբেশ չի որ ինքը ի սպառ բացակայ մական է հանրային դիվանագիտության գործիքները օրինակ կոնֆուցիոսի ինստիտուտը հանրային դիվանագիտության գործը հայ չինական բարեկամության դեպրոցը Չինաստանում այս նույն խումբը երեւս անողն որոնք հայեր են սովորում մի քանի համասարաններում էլ տվում դալյանի օտար լեզուներ համասարանում հայագիտության կենտրոններ հա հիմա մենք ո՞նց ենք դրանք աշխատացնում Ինչ նպատակներ ունենք դրանց այդ կապը դա առանձին զրույց է դալ რივ առանցին թեման է որը պետքa լինի փակ ու քննարկվի բոլոր մարմինների բոլոր գերատեսչությունների մեջ դա ես եւ դուքa եթեով քննարկելով այդ հարցերը չենք լուծելու այն որ միանշանակ ասում եմ այն որ անտարբերության են մատնված թե դալյանում բացված 15 թվականին հայագիտության կենտրոնը հա դա միանշանակa ես եմ ասում հա որպես ամենաակտիվ մարմիններից մեկը եւ այն որ այսօր այդ 12 հոկին ովքեր սովորում են Հայաստան հայերեն ու իրենց հանդեպ չկա վերաբերմունք որպես մեր ապագա ներկայացուցիչների, հա, դա էլ է միանշանակ։ ու հիմա մենք նստենք, սпасենք թե ի՞նչ է լինելու, դա լուծում չի։ Եթե ով քննարկենք ո՞նց պետք է անել, դա էլ լուծում չի, որովհետև չեն լսում առհասարակ։ Հիմա մենք պետք է այս հարցերը առանձնացնենք, գնանք քննարկման։ Հիմա չգիտեմ եթերը լսելուց հետո մի գուցե ինձ ասեն այդ ի՞նչ հարցը իր բարձացնում։ Այդի քննարկենք։ Ես հույս ունեմ։ Բայց ես քննարկել եմ աս երկու հարցն, քննարկել են որ այդ գույքագրումը եկեք անենք հայչինական հարաբերությունները։ Էդու իբր ասենք վախի ներդրում չենք ելում։ Բայց ինչի հույսի հարավին չային մասնակցում ակտիվ, հա։ Այսինքն որրանք հարցեր են, որոնք ելեմ ասում, պետքա բացը լրացնելուց հետո շարունակել։ Իսկը չի կարելի, չա, անընդհատ թռնել։ Ես շուռմի այդ հորձանուտի վրա է անընդհատ թռնելով առաջ գնալ, հա։ Դա նոմանվում է գիտենք, որ մայրեն Դասի գնաս ու անընդհատ էջերը առաք թերթես առան սերտելու։ Բայց մենք պետքա սերտենք։ Ու ժամանակ շատ երկար ժամանակ է ախորանցել, որ պիսի մենք արդեն հասկացած լինեինք Չինաստանի հետ ինչ հարաբերություններ եւ ինչ պլատֆորմի վրա են կառուցում։ Հարցերի քննարկումը քննարկման նախաձեռնողը միայն դուք եք գեղել։ Չէ, չկողմից են։ Ինչ կա էլի այդպես ասել, որ մենակ ես եմ եղել, բայց առաջինը հարցը ես եմ բարձրացրել ամեն դեպքում։ Արձագանքները ինչպիսին էին։ Չգիտեմ, սպասում եմ արձագանքների պատասխաններին։ Շատ շնորհակալ եմ ծրույցի համար։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք դիտում կամ լսում եք լրատվական ռադիոն։ Թարմ ուղեգով հաղորդման հերթական թողարկմանը զրուցեցի կոնֆուցիոս ինստիտուտի հայկական գոգմի տնօրեն Գոր Սարգսյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։